Ողջույն Արգելի հետևորդներ, այսօր խոսում ենք Վահանաձև Գեղցի մասին, շատ-շատ են հարցերը, մի քանի կարևոր տերմինս հետ ասած կլուսաբանեմ, որպեսզի ձեզ համար պարզ դառնա, որը ինչ է։ Այսօր խոսել ենք ինչ է նշանակում զով, ինչ է նշանակում հիպերթիրեոզ և ինչ է նշանակում հիպոթիրեոզ։ Շատ հետաքրքիր է լինելու, մնացեք անպայման, հետաքրքիր նույնիսկ այն մարդկանց համար, ովքեր որ չունեն պրոբլեմ, հա, որտեղ պետք է տեղեկացված լինեք իհարկե։ Երևի թե սկսենք, տեսեք, Վահանաձև գեղցը շատ փոքրիկ գեղցա թիթեռի նման տեսք ունի և տեղակայվում է ինքը Վահանաճառի ներքևի հատվածում, բավականին փոքր է ծավալով, կանանց համար մինչև 17 միլիլիտր, տղամարդկանց համար մինչև 25 միլիլիտր։ Ուրեմն, Վահանաձև գեղցը արտադրում է թիրոքսին հորմոն, որը ազդում է օրգանիզմում բոլոր բջիջների վրա, հարգելիներս, բոլոր հյուսվածքային բջիջների վրա, բացառապես ազդել չկա բջիջ, որի վրա Վահանաձև գեղցի հորմոնը ազդեցություն չունենա, և չկա նյութափոխանակային ինչ-որ բնակավար, որով Վահանաձև գեղցի հորմոնը ազդեցություն չունենա։ Ուրեմն, ինչ է տեղի ունենում, ինչ է նշանակում, նախ սկսենք ինչ է նշանակում զով, չէ, նգուցա երևի սկզբից ասեմ ինչ է նշանակում հիպոթիրեոզ, ինչ է նշանակում հիպերթիրեոզ։ Ուրեմն, նայեք, հիպոթիրեոզ նշանակում է, երբ Վահանաձև գեղցի արտադրած հորմոնի ազդեցությունը բջիջների համար անբավարար է, այսինքն քիչ է, հա, քիչ է ազդեցությունը բջիջների վրա, իրենք ավելի շատի կարիք ունեն, սենց ասած։ Հիպերթիրեոզ նշանակում է, անհրաժեշտից էլ շատ Վահանաձև գեղցը արտադրում թիրոքսին հորմոն, պարզ է ձեզ համար այս տարբերությունը։ Դե իհարկե տարբեր հիվանդությունների ժամանակ կարող են առաջանալ տարբեր համախտանիշներ, մեկի դեպքում հիպերթիրեոզ կարող առաջանալ, մեկի դեպքում հիպոթիրեոզ, սա վիճակ է, կարելի ասել համախտանիշ, որը մի քանի որոշ սիմպտոմներով է, յուրաքանչյուր ունի իր համապատասխան սիմպտոմո կոմպլեքսը։ Մի փոքր արագ ասեմ տարբերությունները, որպեսզի դուք էլ իմանաք, որը ինչի համար է։ Նախ ասեմ, որ հիպոթիրեոզի դեպքում, ասեմ հիպոյի դեպքում ոնց է, հիպերի դեպքում ոնց է, հա, հիպոթիրեոզի դեպքում, երբ Վահանաձև գեղցը քիչ է հորմոն արտադրում, առաջանում է քաշի ավելացում, և այս պացիենտը ինչքան էլ ուզում է դիետաներ անի, միևնույնն է, ահա որ դժվար է նիհարում կամ չի նիհարում առհասարակ։ Ստեղ բացի ճարպային փոխանակությունը, որ լիպոլիզը ավելի, այսինքն հակառակը ասեմ, հա, լիպոլիզը չի իրականացնի, քան ճարպերի ճեղքումը դանդաղաց է շատ, բացի այն, որ ճարպային կուտակումն է տեղի ունենում, այդ թվում նաև այտուցների հաշվին է քաշի ավելացումը, հա, իսկ հիպերթիրեոզի ժամանակ հակառակը, պացիենտը լինում է ավելի նիհար, այսպես ոսկրոտ մի տեսակ, որովհետև երբ որ շատ է Վահանաձև գեղցի հորմոնը, էներգիա շատ է ծախսում օրգանիզմը, որի պատճառով բնականաբար նիհարում է, հա, ճարպերն են մաշում և այլը։ Ուրեմն, հիպոթիրեոզի ժամանակ, երբ քիչ է, պացիենտը լինում ավելի ապաթիկ, սենց մոտիվացիոն սպեռան իջած է, հավես չունի ոչ մի բան անի, նույնիսկ այն անտարբեր, հարցերին դժվար է պատասխանում, հավես չունի նույնիսկ գնա բժշկի, հա, այսինքն այդ մոտիվացիոն ոլորտը բավականին իջած է, որի հետ կապված նաև բնականաբար տուժում են և հակումները, հա, այդ ցածրագույն, և սննդի նկատմամբ հակումը, և սեռական, և ինքնապաշտպանության։ Ինչ վերաբերվում է հիպերթիրեոզի մասին, հիպերի դեպքում, այսինքն շատի դեպքում հակառակը, էմոցիոնալ ավելի այսպես գրգռվածություն կա, պացիենտը ավելի այսպես պայթյունային է, լարված է, անընդհատ տագնապային է շատ, որի պատճառով նաև կա, նաև անմիջապես նյարդային հյուսվածքի բջիջների վրա ազդեցության պատճառով նյարդամկանային իմպուլսը ավելի միավոր ժամանակում արականում է, որի պատճառով տրեմար է առաջանում հիպերթիրեոզի դեպքում։ Ինչ վերաբերվում է սրտին, հիպոթիրեոզի ժամանակ կարող է լինել բրադիկարդիա, այսինքն ցածր հաճախականությամբ հազարկում սիրտը հիպոյի դեպքում, հիպերի դեպքում հակառակ տախիկարդիա դդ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  հիպոթիրեոզի դեպքում լինում է փորկապություն, գանգատվում են շատ, բժշկի աղնես նորմալ չի գործում։ Հիպերթիրեոզի դեպքում, հիպերթիրեոզի դեպքում կամ լինում է նորմալ, կամ լինում է երբեմն լուծ, որտեղ մոտորիկան ուժեղանում է։ Երկու դեպքում էլ նկատվում է մաշկի չորություն, երկու դեպքում էլ լինում է մազաթափություն։
Եվ հիպոթիրեոզի հաճախ հիպոթիրեոզի դեպքում կարող է նաև ձայնի խրպոտություն նկատվի։ Հիպոթիրեոզի դեպքում նաև պացիենտը մրսկանա, իսկ հիպերթիրեոզի դեպքում հակառակը ավելի շոգող, ավելի ուշատ է քրտնում հիպերթիրեոզի դեպքում։ Հավարժան։ Հիմա ես ձեզ ասեմ, ինչով են այս վիճակները վտանգավոր հարկի լինելս։ Եթե կա վանաձև գեղցի խնդիրներ, պարտադիր պետք է դիմեք բժշկի, հարկի լինես, մշտապես լինեք հսկողության տակ, որովհետև վանաձև գեղցը միշտ ասել են օրգանիզմի բոլոր գեղձերի թագուհին է։ Եթե ինքը լավ չի աշխատում, չեն աշխատում մնացած բոլոր էնդոկրին գեղցեր օրգանիզմի, լավ, էկզոկրինները նույնպես, ինչի մասին է խոսքը։ Հիմա հարկերս նկարագրեմ ինչ է նշանակում զոբ, ուրեմն կամ կարծիք, որ զոբ նշանակում է մեկը մտածում է հիպերթիրեոզն, այսինքն շատ հորմոնը, մեկը մտածում է հիպոթիրեոզ, այնինչ ոչ, այստեղ խոսքը ծավալի եւ չափերի մասին է, առհասարակ զոբ, այ հայերեն խպի, վանաձև գեղձի այն վիճակն է, երբ ծավալը դրա մեծանում է։ Հա, համակարգչական ծավալը վերևում ասացի թվեր։ Եթե դրանի չափերով մեծ, ամեն դա համարում ենք խպիտ։ Եվ հենց ըստ այդ ոնց որ խպիպի տեսակների կարող է լինել դիֆուզ, այսինքն հավասարաչափ համեծացած վահանաձև գեղձը, կարող է լինել միահանգույց, այսինքն մի հատիկ հանգույցիկ կա ներսում, կարող է լինել բազմահանգույց, այսինքն շատ են հանգույցները, եւ կարող է լինել խառ, այսինքն համ ինքը դիֆուզ է, ամբողջապես մեծացած է, համ էլ այնտեղ հանգույցներ կան։ Իսկ ֆունկցիոնալ առումով, այսինքն ինչպես է ինքը բավարարում օրգանիզմի բջիջների պահանջը, հետեւել տեսակի է լինում, կարող լինել էութիրիոիդ, այսինքն նորմալ արտադրումի գուցե այնտեղ հանգույցներ կան, միգուցե այսինքն զոբ ասվածը կա, բայց միևնույնն է էութիրիոիդ, այսինքն նորմալ արտադրում բջիջների պահանջներով բավարարում, հիպոթիրիոիդ երբ քիչ արտադրում, եւ հիպերթիրիոիդ երբ շատ է արտադրում։ Բարձր։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ հարգելիներս։ Իհարկե գիտեք, որ շատ հոլովակներն են վարանաձև գեղցի մասին, բայց ինչքան էլ անում բավական չի, որովհետեւ շատ-շատ է տարածվածությունը պրոբլեմի, եւ ես ձեզ հորդորում եմ ժամանակին դիմեք բժշկի, հարգելիներս, մի թողեք այս վիճակը շատ խորանա, որովհետեւ շատ բարձիթողի վիճակում որոշ դեպքեր, հատկապես սրտի վրա ազդեցություն է, նյարդային համակարգի վրա ազդեցություն է, շատ ծանր դեպքերում անդարձելի է, դրա համար որքան շուտ դիմեք, որքան ավելի կանոնավոր հսկվեք, այնքան ավելի ձեր վիճակը մշտապես կլինի լավ ու ոչ մի բարդություններ չեք ունենա, հա, վահանաձև գեղձի եւ կողմից, եւ մյուս օրգան համակարգերի կողմից։ Այնպես որ ժամանակին դիմեք եւ հսկվեք, հարգելիներ, սա շատ կարեւոր է։ Քաշի հետ կապված ինչ եմ ուզում ասեմ, ինձ շատ գրում են, բժշկուհի, ես խմում եմ այդ լևոթիրոքսինի շարքի պրեպարատները, էութիրոքսին, էլթիրոքս եւ այլն, բայց քաշը չի իջնում, սիելիներ, այստեղ շատ կարեւոր է ուշադրություն դարձրեք։ Անպայման հայտնել ձեր բժշկին այդ գանգատը, որովհետև կան այնտեղ ուրիշ հորմոններ, ուրիշ վիճակներ, որը եւս խոչընդոտում է ձեր ճարպերի մաշելուն, եւ բացի այդ, իհարկե պետք է վերանայել նաեւ ձեր սննդային սովորությունները, որովհետև բնականաբար եթե դուք վատ եք սնվում, ինչի մասին է խոսքը, իհարկե քաշը չի իջնի, հա, այնպես որ անպայման այս հարցերի մասին ասեք ձեր բժշկին, թող ավելյալ հետազոտություն անցկացնի, որպեսզի հասկանա, բայց ինչի չեք նյարում, եթե դուք նորմալ դեղը խմում եք, բայց ի՞նչն է պատճառը, ու՞մ ի՞նչ պետք է պատճառ կա, պետք է մանգանք, հասկանում եք։ Այսպես հարգելիներս, ես կարծում եմ հոլովակը օգտակար է այսպես հակիրճ ամփոփ վահանաձև գեղցի մասին։ Դուք կարող եք գրել ձեր հարցերը, ովքեր ուզում են գալ իմ անհատական խորհրդատվության, կարող են զանգել հետևյալ հեռախոսահամարով եւ կապ հաստատել ինձ հետ, աշխարի բոլոր հատվածներից էլ կարող եք կոնսուլտացիա ունենալ ինձ հետ, գրելով համապատասխան եւ Instagram-յան իմ ալիքին, եւ իմ տվյալ հեռախոսահամարի WhatsApp-ին, կամ իմ գործընկերոջը։ Եվ իհարկե կարող եք այցելել իմ kaiksonahayrapetyan.com, որտեղից կարող եք ձեռք բերել քաշի իջեցման սննդակարգը, այ օրինակ ես շատ պատմություններ ունեմ հենց հիպոթիրեոզով, որ երբ ունեի սխալ սննդային սովորություններ, թեկուզ եւ դեղը խմում էին, բացարձակ չէին նիհարում, բայց հիմա շատ լավ կոռեկցել են քաշը, այնպես որ օգտվեք քաշի իջեցման սննդակարգից, հարգելիներս, կարգավորեք առողջությունը, իհարկե մշտապես հասկացեք բժշկի կողմից, եթե ունեք խնդիր։
Իսկ սննդակարգերը, եթե կլինեն դժվարությունը ձեռքբերման հետ կապված, կարող եք կապահաստատել իմ գործընկերոջ հետ։ Ամեն ինչի լինքը կփակցնեմ նկարագրություններ և մեկնաբանություններ վարժում, այնպես որ կլիկ արեք ու գնացեք։ Այնտեղ նույնիսկ կփակցնեմ ինչպես հաշվել ձեր մարմնի զանգվածի ցուցանիշը, դուք եթե ուզում եք իմանալ ինչ աստիճանի ճարպակալում ունեք հավելյալ, կաշ առաջի աստիճանի ճարպակալում, երկրորդ, իմ կայքում կա նաև բանաձև ավտոմատ, որ այնտեղ ուղղակի ձեր տվյալներն եք լրացնում քաշի եւ հասակի սեղմեք եւ կոմպյուտերը կամ հեռախոսը ձեզ ասում է ինչ միջակայքում է գտնվում հիմա ձեր ճարպակալման աստիճանը եւ իդեալական քաշի միջակայքը ինչպեսին պետք է լինի կոնկրետ ձեր հասակի անձնավորության համար։ Բարձր այսպես արդյունքներից դուք լայք եք անպայման, ես խնդրում եմ բաժանորդագրվեք, վերջերս ես չեմ հասցնում անկեղ ինքան զբաղված եմ, չեմ հասցնում հոլովական եմ, շատ են ինտգրում իմ սիրելի հետևորդները, սերնետ կվերադառնամ, ժողով կվերադառնամ, իրոք հիմա անտանելի ուղղակի գրաֆիկս չեք պատկերացնի, ասած այն որ դասամիջոցիկ եմ գտնում, որ կամ ասած միջումիկ եմ գտնում, որ կոնտակտ հաստատեմ ձեզ հետ, բայց ես ձեզ ասեմ, որ դուք եթե բաժանորդագրվեք իմ ինստագրամյան ալիքին, այնտեղ ես ամեն երեկո փոքրիկ ինֆորմացիոն հոլովակ եմ տեղադրում ավելի ոնց որ հակիրճ ինֆորմացվելու համար, և կարող եք սթորներով հետևել նաև իմ որոշակի չափով իմ անձնական կյանքին էլ, նաև աշխատանքային գործունեությանն էլ, իմ մտքերի և այլն և այլն։ Այնպես որ բաժանորդագրվեք, լայքեք ու եղեք առողջ ու խաղաղ, հարգելիներս, բոլորին մաղթեմ առողջություն, խաղաղություն, լավ եղեք։